Այս մարդիկ կարողանում են դուրս գալ գիտակցության սահմանների, սքանդելով չերևացող բոլոր պատերը և պատրելով անտեսանելի դիմակները։ Սա ամենաիրական հեռուստաշոուն է, երբ ներկայից անցյալ ու ապագա տեղափոխվելով, գործի դնելով միմիայն 6-րդ զգայարանը, նրանք բացահայտում են իրենց համար անհայտ մարդուն առանց նրան տեսնելու և լսելու։ Մեզ ծանոթ իրականության մեջ փորձագետները պետք է անեն ամենաանիրականը, որպեսզի մերկացնեն ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով հաղորդման ընթացքում հետևելու է նրանց գաղտնի սենյակից։ Նրանք սուպերմարտիկ են, իսկ գաղտնի հյուրը հայտնի։ Ճշմարտությունը մերկացնում ես այն ժամանակ, երբ խիզախում ես վերադառնալ անցյալ, նայել ներկայի աչքերին, տեղափոխվել ապագա։ Ողջույն, այսօր մենք կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարանը։ Իննսունականներին նա կոտրեց բոլոր կարծրատիպերը։ Կրկին 90-ականներին նա համարվում էր հայկական շոու բիզնեսի սեքս խորհրդանիշը և մինչ օրս մնում է ցանկալի։ Երկար տարիներ լինելով մի շարք հեռուստաընկերությունների սև ցուցակում, մեր այսօրվա հյուրին չխանգարեց պնդել, որ տանգոն մենակ չեն պարում։ Միշտ սկանդալային, քննարկվող սեքսուալ, որովհետև նա Լիլիթ Կարապետյանն է։ Ողջույն, Լիլիթ։ Ողջույն։ Ինչպես ես։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես նկատում եմ, որ տարիները ձեր կողքով անցել են և դուք միշտ հմայիչ տեսք ունեք, շատ երիտասարդ։ Շնորհակալություն։ Ինչպես եք տրամադրված։ Տրամադրվածությունը բնականաբար չի կարող շատ հանգիստ լինել, որովհետև ես միշտ ավելի այսպես գուշակությունների կողմնակից չեմ եղել և միշտ ներքին վախ եմ ունեցել ապագայի հետ կապված։ Ինքս այնպիսի մի տեսակ եմ, որ չեմ ուզում իմանալ, թե ինչ պիտի լինի։ Պատրաստ եք վերադառնալ անցյալ։ Երևի ամեն ինչ կտայի, որ անցյալս ևս մեկ անգամ ապրեի։ Իսկ կան հատուկ թեմաներ, որոնց մասին կուզենայիք լսել այսօր։ Ամեն ինչ ինձ համար նորմալ է լսել, բացի ապագայից, և ես գիտեմ մի բան, որ թե լավ, թե վատ երևույթների մասին, եթե դու իմանում ես, որ ինչ-որ մի բան պիտի լինի, քո տրամադրվածությամբ դու այդ բացասական կամ հակառակ դեպքում դրական ամեն ինչը քեզ մոտեցնում ես։ Ձեզ հանգստացնելու համար ասեմ, որ այսօր քննարկվող թեմաներից, եթե ձեզ որևիցե մի թեմա դուր չի գալիս, դուք կարող եք դադարեցնել այն, սակայն ընդամենը մեկ անգամ։ Մեկ անգամ։ Լիլիթ, ում հետ եք այսօր այստեղ։ Էլլա Տարունցի և Վարդան Սարգսյանի հետ եմ։ Նրանք ձեր մասին ամեն ինչ գիտեն։ Երևի թե ամեն ինչ գիտեն։ Շնորհակալություն, հուսամ ձեր հույսերը կարդարանան։ Հուսանք։ Այս պահին առաջարկում եմ միասին ծանոթանալ մեր փորձագետներին։ Կարեն Ափոյան, պայծառատես, լուսաբույժ, նա կարողանում է զրուցել ջրի հետ, կարդալ սուրճի մրուրով և զգալ մարդկային էներգիան հինավուրց գանգի օգնությամբ։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակն, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրը ինքն իրեն չի ճանաչել։ Գաբրիել, ձև և սպիտակ մոգ, նա գուշակում է տառո քարտերով, հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Վահան Մելիք Փարսադանյան, յոգ պայծառատես, կարդալով և բացահայտելով գաղտնի գրերը գաղտնագրական յոգայում, Վահանը հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Անի Մաջնունյան, հիրոմանտ, չկա այնպիսի մի ձեռք, որը չկարողանա կարդալ անին,
Նա պնդում է, մարդու ձեռքի ափը բացված գիրք է քիրոմանտի առաջ. Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում, նրանք չեն տեսնում և չեն լսում միմյանց, և որ ամենակարևորն է, նրանք պատկերացում անգամ չունեն, թե ով կարող է լինել գաղտնի սենյակում, և այսպես 5 յուրահատուկ արտասովոր, կարելի ասել սուպեր ունակությունների տեր մարդիկ, որոնք ընտրվել են մի քանի տասնյակից, փորձելու են մերկացնել ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով գտնվում է գաղտնի սենյակում։ Ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ Այս փուլում փորձագետների առջև դրված խնդիրը հետևյալն է։ Նրանք պետք է գուշակեն մեր հյուրի սեռական պատկանելիությունը, արտաքին տվյալները, հասակը, մազերի և աչքերի գույնը։ Հարկ եղած դեպքում նշեն խալերը, տաճվածքները։ Այս փուլում փորձագետներին կօգնեն բոլոր այն նյութերը, որոնք որ խնդրել են նախապես գաղտնի հյուրից։ Եվ այսպես պիտի խնդրեմ, որպեսզի բոլորը դնեն ականջակալները, բացի Կարենից։ Օ, իրենք մեկը մյուսին չեն լսում, պաստորեն։ Առաջին փուլի համար ես մեր գաղտնի հյուրից խնդրել եմ, որպիսի ինքը նայի այս խորտավոր հայելու մեջ։ Զգում եմ կանացի նուրբ էներգիա։ Աչքերը մուգ, բայց փայլուն, սև, փայլպլուն, ինպես մազեր, այսինքն ինքը, չգիտեմ, փոքրամարմին է, շատ նուրբ։ Այո։ Սպիտական մաշկ։ Օ, այո։ Մնաց հանուն ազգանունով։ Տարիքը մինչև 35-ից 40 չես ասի, որ այդքան է, որովհետև իր այդ զգացողությունները, նրբությունները թաքցնում են տարիքի ինչ-որ տեղ։ Զարմացած եմ ես։ Պաստորեն կախարդական հայելի է պահել ամեն ինչ։ Հասակը 158-162-ի մեջ է դատանվում։ Բայց անկեղծ ասեմ, ես էլ չգիտեմ իմ հասակը։ Շնորհակալություն, Գաբրիել։ Մեր գաղտնի հյուրից ուզել էի ինքը պլաստրինից ինչ-որ մի արձանիկ սարքի։ Նա պաստակ։ Այդ արձանիկը պետք է իրան հիշեցներ։ Նա սարքեց և ես կարող եմ հետևյալ ասել, որ մեր գաղտնի հյուրը կին է։ Այո։ Գոյ մոտապես 1.63-ից մինչև 1.68։ Ինչքան է Լիլիթի գոյուշ։ Ինձ թվում է մինչև 1.60։ Քաշը 55։ Մինչև 60 կիլո։ Բրավո, 55։ Շիկահեր բտին ստում է, որ ինքը ներկում է իր մազերը։ Այո, արդեն շիկահեր։ Մազերը պիտի որ լինեն երկար։ Բավականի ուրախ ուտեր ես անձնավորությունը։ Այս կան եմ։ Հզոր են, բայց բոլորը։ Առաջինն է ավելի մոտ էր։ Մարիամ, ձեր հոգեբանական թեստերն ինչ են ասել։ Գաղտնի հյուրին առաջին փուլի համար հանձնարել էի նկարել ինքնանկար։ Իմ ամբողջ կյանքի նկարներից մեկն է։ Գաղտնի հյուրից ունենք վերցված աջ և ձախ ձեռքերի մատնահետքերը։ Մեր հյուրը ասթենիկ տիպի կին է, գրեթե իմ մարմնակազմության։ Այո։ Կլորավուն ուսեր, նուրբ վերջույթներ, փխրուն մարմնակազմություն։ Ավելի ցածրահասակ է 157-ից 160 սանտիմետրի սահմաններում։ Այսօր ես խոսք եմ տալիս իմ հասակը, իմանալի ես նույնպես չգիտեմ։ Ավելի քիչ, չէ՞ երևի։ Կարծեմ 51։ Շատ հանգիստ և աննկատ ժեստիկուլյացիայով է մեր գաղտնի հյուրը, ինչի մասին խոսում է նրա թաքնված ձեռքերը։ Որովհետև ձեռքեր չեմ կարողանում նկարել, հենց այդ իսկ պատճառը։ Ինչպես նաև մատնահետքերի տվյալները, եթե վկայակոչեմ, երկրորդ և չորրորդ մատերի վրա առկա են կամարներ, իսկ մյուս մատերի վրա գալարներ։ Այս երկու տիպերի համակցումը խոսում է այն մասին, որ մենք գործ ունենք չափազանց կանացի էյակի հետ։ Հաստատ, նա չի քննարկվում։ Ինչպես նաև մատնահետքերի նմանատիպ համադրությունը և գալարների խորությունը թույլ է տալիս տարիքը որոշել, 38-ից 41 տարեկան կնոջ մասին է խոսքը։ Ճիշտ։ Ինքնանկարը շատ ավելի երիտասարդ կնոջ է ցույց տալիս, բայց ինչի մասին մատնահետքերը չեն խոսում։ Բայց մատնահետքերի տվյալը կապված տարիքի հետ ամրապնդվում է նաև աչքերի հատվածում ցուցադրված խորը հետքերով։ Բայց Լիլիթ առանձնահատուկ կնճիռներ չունի։ Ինչ հզոր են մեր այսօրվա
Փորձագետները։ Նույնիսկ միշտ ասում եմ, այդ ինչ ես անում, սառույցի մեջ ես ապրում։ Շնորհակալություն, Մարիամ։ Վահան։ Առաջին փուլի համար ես խնդրել էի սենյակի նկարը, որտեղ գտնվելու է մեր գաղտնի հյուրը։ Բնականաբար առանց իրեն։ Որպես ես կարողանամ կապ հաստատել սենյակի հետ և սենյակի միջոցով տեսնեմ, թե ով է այնտեղ գտնվում։ Կին է, հաստատ կին է ինքը, որովհետև երկար մազեր ունի նախ։ Մեր ժամանակներում դա կարող է նաև խապուսիկ լինել։ Շատ փխրուն է, հետևաբար չի կարող տղամարդ լինել։ Մոտավորապես 25-30 տարեկան, 1.55-1.60 մ։ Ես այսօր անպայման եմ։ Մազերը մուգ գույնի են։ Մազերը մուգ գույնի են։ Բայց հիմա աչքերը սև։ Բայց ինքը շատ կերազեր, որ կապույտ լինեին։ Ճիշտ ես ասում։ Ճիշտ ես ասում։ Եվ շատ էմոցիոնալ բան եմ զգում իր մեջ, էներգետիկան իր ձգում է դեպի կարմիրը։ Աշխատուկները ինքը ավելի հաճախ ներկում է կարմիր գույնով։ Ճիշտ է։ Պետք է, որ ինքը կարմիր գույն շատ սիրի։ Շատ եմ սիրում։ Իմ բնակարանը նույնպես։ Մի թևը ամբողջը կարմիրի մեջ է։ Ասեմ ամենակարևորը, որ ինքը շատ գեղեցիկ է։ Եվ եթե ես երիտասարդ լինեի, հաստատ սիրարվեի։ Դուք իրեն հարցրել եք։ Բայց տարիքը կապ չունի։ Շնորհակալություն։ Էլ ինչ ես կարծում, մինչ հիմա ո՞ր մասնակիցներ ավելի մոտ։ Առաջինը։ Համաձայնը։ Անի, ըստ իս սա կին արմատ է, երիտասարդ մինչև 40 տարեկան, խոշոր աչքերով, սև մազերով, ինչն է հետաքրքիր, իմ աչքին միանգամից 2 դեմք եկավ, հասկացա ինչու, մեկը նուրբ, ինչ որ այսպես առանձնացող քթով, մյուսը ավելի այսպես ոչ երկարով դարձյալ դեմք։ Այո։ Մեկը նախկին քթով կերպար, մյուսը արդեն վիրահատությունից հետո։ Մի գուցե վիրահատական ինչ-որ պրոցես է եղել, եթե այդպես վեսնենք, մի գուցե դրա համար եմ տեսնում 2 դեմք, հոգևոր առումով եմ ես տեսնում, 2 ես։ Ես երկվորյակ եմ ամիսով, հենց դա կապ ունի։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Բոլոր փորձագետները բնութագրեցին մեր հյուրին այնպիսին, ինչպիսին նրան տեսան և զգացին։ Մեր գաղտնի հյուրի դեմքն արդեն նշմարվում է։ Իսկ ես ազդարարում եմ առաջին փուլը ավարտված և գնում եմ գաղտնի սենյակ զրուցելու գաղտնի հյուրի հետ։ Լիլիթ, առաջին փուլն ավարտված է, մենք լսեցինք բոլոր մեկնաբանությունները, բոլորը միաձայն համաձայն էին, որ դուք կին եք, բավականին գեղեցիկ, փխրուն, նուրբ, նույնիսկ Վահանը ասաց, որ եթե նա լիներ երիտասարդ, ապա կսիրահարվեր ձեզ։ Շատ հաճելի փաստ է, իսկապես ես ապշած եմ, իրականությունը այնքան լավ զգացին, ինձ պահիտակ թված, որ իրենք գիտեն, թե հյուրը ով է, ինչպիսի մարդ է, ես համարում եմ, որ իսկապես իրենք իրենց գործի լավ մասնագետն են, այդ իսկ պատճառով իրենք իրենց զգացողությամբ, իրենց արդեն ուզած ինչ-որ մի փաստերի շնորհիվ կարողացել են գտնել, թե ով է հյուրը։ Դեռ չեն գտել, փորձում են։ Արտաքին տվյալներով բնութագրել է։ Ումից եք ավելի շատ սպասում։ Ամեն մեկը այնքան ճիշտ բան ասեց, որ ես հիմա դեռ ինչ-որ մեկին չեմ ուզում առանձնացնել։ Մի քիչ ավելի քիչ բան խոսեց վերջին կինը, բայց ինքն էլ այնքան ճիշտ բաներ ասեց, որ նույն քթի վիրահատություն, նույն երկվորյակամսվա հետ կապված, նույն ուժեղ լինելուն, բայց ամենակարճը խոսեց ինքը։ Չգիտեմ, դեռ չեմ ուզում ինչ-որ մեկին առավելություն տալ, երևի ընթացքում արդեն ես ավելի շատ կզգամ, ով է ավելի ճիշտ։ Կարևորագույն ինֆորմացիան թողնում են երկրորդ փուլի համար, ասում եմ դուք կզարմանաք։ Արդեն զարմացած եմ, սպասում եմ։ Դուք էլ հարգելի հեռուստադիտո, մեզ հետ միասին սպասեք երկրորդ փուլին առջևում ամենահետաքրքիրն է։
Թե ով է այսօրվա գաղտնի հյուրը, Գերզգայում փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Սա կին արմատ է։ Փոքր արմին է։ Գրեթե իմ արմնակազմության։ Երկար մազեր ունի նա։ Բայց ինձ թվում է, որ ինքը ներկում է իր մազերը։ Աչքերը սև, մուգ, բայց փայլուն։ Շատ կերազեր, որ կապույտ լինեին։ Ճիշտ ես ասում։ Ինքը շատ գեղեցիկ է։ Եվ եթե ես երիտասարդ լինեի, հաստատ սիրահարվեի։ Արջևում ամենահետաքրքիրն է։ Բայց առատեսեքը պարզի, թե որն է երկչուհու եղբոր մավան իրական պատճառը։ Ժբախտություն այն էլ ծանր, պատահական, անսպասելի, դա ունի բացատրություն և կբացատրեմ, որն է դա։ Դուրս եմ եկել փողոց և արդեն դեպքը եղել էր, բայց ես թողել անցել եմ, չեմ հասկացել, որ իմ եղբոր է դե դեպքը է։ Գիրոմանտը կբացահայտի, թե ինչ ճակատագրի են արժանացել բոլոր այն տղամարդիկ, ովքեր փորձել են հովանավորել երկչուհուն։ Ով իրեն հովանավորում է, չգիտեմ էլ արդեն ինչպես արտահայտվեմ, անպայման պետք է հայտնվի արյան մեջ։ Կա իսկապես այդպիսի բան։ Իմանանք նաև Լիլիթ Կարապետյանի երկրից հաճախակի բացակայելու հիմնական դրդապատճառը։ Շատ անգամ ինչ-որ սահմանները անցնում, ինչ-որ տարբեր ձևի, ինչ-որ տրանսպորտներ փոխվում։ Այո, այո, այո։ Այդ կապած է մի բանի հետ, այ էս նկարի։ Այս ամենի և ավելի մասին շատ շուտով։ Եթերում 6-րդ զգայարան հեռուստաշոուն է, ես ազդարարում եմ 2-րդ փուլի սկիզբը։ Առաջին փուլում փորձագետներից յուրաքանչյուրը փորձեց պատկերացում կազմել յուրովի։ 2-րդ փուլում նրանց գործը էլ ավելի է բարդանում։ Նրանք պիտի փորձեն գուշակել մեր հյուրին այնպես, ինչպես շատերը նրան չեն ճանաչում։ Բացահայտել նրա մութ անցյալը, ներկան, ինչու՞ չէ նաև ապագան։ Այս փուլում փորձագետներին կօգնեն բոլոր այն նյութերը, որոնք նրանք խնդրել են գաղտնի հյուրից։ Եվ այսպես Կարեն։ Ինչ եք խնդրել գաղտնի հյուրից։ Երկրորդ փուլի համար ես գաղտնի հյուրից խնդրել եմ ինչ-որ անձնական իր, և ինձ բաժին ընկել այս նկարը։ Եվ այն իմ ձեռքում է։ Հետաքրքիր, ինչ նկար էր Լիլիթը տվել։ Եղբորս նկարը։ Ուսումնասիրելով նկարը, ես այնտեղ տեսա այնպիսի բաներ, որ բնորոշ չէ շատ մարդկանց։ Դրա մասին խոսեմ ավելի ուշ, որովհետև ավելի ծավալուն է։ Մենք սպասում ենք ձեր բացահայտումներին, շնորհակալություն։ Մարիամ, ես գաղտնի հյուրին խնդրել էի նկարել իր տունը։ Շնորհակալություն։ Գաբրիել, ես մեր գաղտնի հյուրից խնդրել էի որևից մի անձնական իր։ Ցավոսը բաժինասավ գրպանի աղոթագիրք։ Աղոթագրքից ես չեմ կարողանա քաղելու ոչ մի ինֆորմացիա։ Բայց աղոթագիրքը կարա օգնի, որտեվ միշտ Լիլիթի հետ է։ Ուժերի չհամապատասխան բան կա։ Ինչո՞ւ կարող ենք ձեզ օգնել։ Ուրիշ բան կարելի է տալ։ Իրը փոխել։ Այո։ Ես այս պահին պիտի խնդրեմ մեր ադմինիստրատորներին մոտենալ, մեկ այլ անձնական իրով խնդրում եմ փոխեք։ Ինչ ես կարծում, էլ իշկ փոխանցի Լիլիթը։ Իմոր կա մի փոքրիկ նոր գուշակելու ձև։ Օ՜, դա փոքրիկ չի։ Բավականի փոքրիկ է։ Իրա միջիրը ցույց կտա հյուրի միջի։ Չարաբաստիկ ձմերուկը։ Փաստորեն այս եղանակին ձմերուկը կարող է նույնիսկ դամ է ստացել։ Այո։ Բայց այս եղանակին լավ ձմերուկ չկա։ Այս անգամ մենք կմորթենք այս ձմերուկը։ Ես տեղեկացնեմ, որ ձեզ այս պահին բաժին հասավ լուսանկար, որը կապ ունի մեր հյուրի հետ։ Ցուցադրեք լուսանկարը։ Կարեն Չոս, ուտենքի որդուս լուսանկարն է։ Կարեն Չոնա։ Շնորհակալություն։ Վահան։ Հյուրից ես խնդրել եմ ջուր, որի հետ ինքը որոշակի կոնտակտ է ունեցել, և իր մազը։ Կփորձեմ նայել իր նախորդ կյանքը, թե ով է եղել ինքը նախորդ կյանքում։ Կտեսնենք ձեր կապի արդյունքը։ Ինչ հետաքրքիր բաներ են, չէ՞, ցանկացել ջուր, հայելու մեջ նայել։ Դա երևի բաներ, որոնք էներգետիկ կայով հարուստ են տվյալ մարդու։ Անի,
ես խնդրել եմ բանալիներ։ Ուսամ բանալիով կկարողանաք բացել նրա հոգու դուռը։ Չէ, սա տան բանալիներն է։ Հարգելի փորձագետներ, նյութերից օգտվելու համար դուք ունեք ընդամենը 2 րոպե ժամանակ։ Ժամանակը գնաց։ Նրանք շարունակում են մերկացնել ճշմարտությունը եւ բացահայտել գաղտնի հյուրի անձնական գաղտնիքները բազմահազար հեռուստադիտողի առաջ, օգտագործելով ոչ միայն դրամաբանությունը եւ իմացությունը, գործի դնելով 6-րդ զգայարանը, ունենալով ընդամենը 2 րոպե ժամանակ, գերզգայու փորձագետները պետք է անեն ամեն հնարավորը եւ անհնարինը, որպեսզի հասնեն իրականությանը։ Ձեռքի տակ ունենալով անձնական իջ, տարրո խաղակարտեր եւ անհանգստացնելով նույնիսկ հոգիներին հանդերձյալ աշխարից, պետք է պատմեն գաղտնի հյուրի բնավորության, հիվանդությունների, նախասիրությունների, վախերի, նույնիսկ խիստ անձնական արատների մասին։ Գտնվելով երկրի վրա, նրանք պետք է դուրս գան իրականության սահմաններից եւ թռիչք կատարելով դեպի ապագա, պետք է բարձրաձայնեն ճշմարտությունը ինչքան էլ որ այն դժվարանա։ Իսկ ես ազդարարում եմ 2-րդ փուլի սկիզբը։ Ձեզ հատկացված ժամանակը ավարտված է, այժմ մեկնաբանությունների հերթն է եւ ես խոսքի իրավունքը տալիս եմ մեր հոգեբանին Մարիամ։ Բոլորը իրենց ականջակալները դնեն։ Վահան։ Վահան։ Հա։ Ռոպեներն ավարտված են, ականջակալները ձեզ են սպասում։ Մարիամ, շարունակեք։ Երկրորդ փուլի համար կատարված հանձնարարությունը նույնչափ գունավոր է, նույնչափ խոսում, որքան առաջին փուլում նկարված ինքնանկարը։ Մեր հյուրը մասնատված ընտանիք ունի։ Կարելի է կարծել, որ նա ամուսնալուծված է։ Օ, ես։ Նա իր կողքին ոչ ոք չունի, նա մենակ է։ Այո։ Սակայն կարող եմ ասել, որ ամուսնալուծությունը, ընտանիքի մասնաբաժանումը նրան ոչ միայն ազատել է տարատեսակ հոգսերից, այլև տվել ինքն իրականացման մի հետաքրքիր ձև։ Այո։ Ես հանգիստ եմ, որովհետև ես մենակ եմ։ Բրավո։ Կարծում եմ նա ապրում է կամ իր մոր կամ երեխայի հետ։ Եվ մայրիկի եւ երեխայի։ Բայց ավելի հավակում է մտածելու, դա երեխան է, որովհետև ընտանեկան երկու գծերը տարբեր պատուհաններով են վարագուրված։ Եվ մոր եւ որդուս հետ։ Շատ ճիշտ էր։ Հյուրի կյանքում շատ հետաքրքիր բնակավայրի փոփոխություն կա, որի մասին խոսում է կամրջակը։ Այո, բայց ճիշտ է։ Ամբողջ տարածքը նա լցրել է բնության տեսարաններով։ Կարելի է ասել, որ նա բնասեր է, բնության մարդ է։ Ծնունդով Ալավերդուց է։ 17 տարեկանից տեղափոխվել են Երևան։ Լիլիթը փաստորեն իր Ալավերդի տունն է նկարել ու քաղաքը ինձ թվում է, քան Երևանին։ Նմանատիպ մարդիկ շատ դժվար են կտրվում բնությունից։ Հայաստանի լավագույն բնություն ունեցող վայրերից մեկում է ծնվել։ Ես բնությունից կուշտ եմ եղել։ Խնամքով թուղթը խոսում է այն մասին, որ նրա մանկության մեջ սև բծերը շատ ավելի քիչ են եղել։ Թաքնված չեն 2 սև բծեր, դա տեղափոխությունն է բնակավայրերի եւ 13 խորհրդանշվող նշмарվող այս սիմվոլը, որը նման է թռչունների երամին։ Սա ուղիղ ձևով մեկնաբանվում է կորուստ։ Ճիշտ ասում։ Իսկ 13 թիվը կամ 13 այն մարդը, հա, ով փորձրել է կամ եղել է 13 տարեկան կամ դա եղել է 13 տարի առաջ։ 13-ին հայրս է մահացել, սեպտեմբերի 13-ին։ Ամբարը 13-ին կամ 14-ին մահացել է Լիլիթի ախպերը։ Որքան էլ որ նա լավատես է, միևնույն է, ամպերը թույլ չեն տալիս ինձ հավատալու, որ նա լավատես է ու երջանիկ է, նա միևնույն է, նա տագնապած է, որովհետև նա մենակ է։ Կյանքի վշտերից ելնելով տագնապի միջից դուրս չի գալիս, բայց մենակությունը ինձ տագնապի չի բերում, որովհետև այդ մենակությունը ես նախընտրել եմ եւ ինքս եմ որոշել։ Մենակ լինելով նա մեզ միշտ ներկայանում է այս արքայադստեր կերպարով։ Արքայադստերը սա իր հոր արքայադստերն է, ոչ թե իր արքայազնի արքայադստերն է։ Իդեալական ներկայացնում է Լիլիթին։ Հա։ Առանց որևէ թեմա։ Ես նույնիսկ կապը հուզվեցի։ Խնամքով թաքնված ագրեսիվ կերպար է ներգաղթի հյուրը, կարմիր շրտներ,
ձեռնոցներով թաքնված ձեռքեր։ Եվ վերբալ ագրեսիա, եւ ֆիզիկական ագրեսիա, բայց դա մենք երբեք չենք կարող տեսնել։ Ոչ, ընդհանրապես ես ագրեսիվ չեմ։ Ես չեմ կարծում, որ Լիլիթը ագրեսիվ գործողություններ կունենա ինչ-որ մեկի նկատմամբ։ Այս կարող է ինքը ներքին մի բան տեսնում է, որը ես չեմ էլ հասկանում, ես չեմ էլ կարող շղթել դա։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ նման երեկոյան զգեստների վրա մենք հաճախ կոճակներ չենք կարող տեսնել։ Ես ունեմ։ Լիլիթը հիմնականում բեմական հագուստները հենց ինքն էլ մտածում է։ Նրա կերպարի մեջ կա 4 կոճակ։ 4 կոճակ մարմնի ստամոքսի հատվածում։ Սրանք այն 4 քայլերն են իր կյանքի, որոնք նա չի մարսել։ Ու իրոք 4 մեծ հարված ա եղել իր կյանքում։ Այլ 4։ Ես եմ ամեն ինչ այնպես արել, որ ես լինեմ մենակ իմ կողքի մարդուն, հեռացրել եմ ինձ։ Կարող է հենց դա է, որ ես չեմ մարսում։ Նա ստացել է հարվածը, բայց նա դեռ չի մարսել։ Եվ կարծում եմ նրա կարգախոսն է, որ ես դեռ ոչ մի կտանգնեմ եւ դեռ ամեն ինչ արդեն։ Այս կերպարը այն կերպարն է, ու մենք կարող ենք ասել հրեշտակի դեմքով սատանայական խաղեր։ Ձեր դուր է գալիս կերպարը։ Կերպարը ինձ մի փոքր վախեցնում է։ Շատ ավելի։ Լիլիթից վախենալ պետք չի, իրան պետք է ուղղակի սիրել։ Զսպված ագրեսիա մենք շատ հաճախ կարող ենք տեսնել մեղմ ձայնի տեսքով, որ խոսում են շշուկով, խոսում են համոզիչ տոնով, բայց թե հաջորդիվ ինչ կհաջորդի, այ դրանից ես վախենում եմ։ Շնորհակալություն, Մարիամ։ Կարծում եմ վախին դեռ կհանդիպենք երեկոյի ընթացքում, եւ այսպես վահան։ Դուք ինչով եք վախեցնելու ինձ եւ նույն ժամանակ Հյուրին։ Հիմա ես կփորձեմ կոնտակտի մեջ մտնել մեր Հյուրի հետ եւ նույն ժամանակ ասել, թե ինչ եմ տեսնում։ Կփորձեմ ես կոնտակտ հաստատել իր նախկին կյանքի հետ։ Հիմա իրանք անցյալ են, չէ՞ ասելու։ Գնացինք առաջ։ Խնդրում եմ ոտքերը ազատ դնել։ Աջ ձեռքը, աջ ոտքին ձախը ձախ։ Հանգիստ նստում ենք։ Խնդրում եմ մեր հյուրին նայել աչքերից մեջ։ Գիտեմ Լիլիթը վախնում ասենց բաներից։ Նա պատկերացնում եմ ընդեղ ինչ ապրում։ Հակել աչքերը, կբացեք մի քանի վայրկյանից։ Երկու դրվակ տեսա իր կյանքից, աղքատ ընտանիքում է ապրել։ Երկրորդ դրվակը, որ տեսա, ես տեսա մերկ կանայք։ Կարող եմ ասել, դա ինչ է։ Տղամարդիկ։ Եվայից առաջ եղել է Լիլիթը, Ավետիք Իսահակյանի։ Եվ այն ժամանակ էլ մարդիկ մերկ էին։ Սենց ինչ-որ, ոնց ասեմ դա, սեքսային ինչ-որ, երևի հասարակած տոն։ Հասարակած տոն։ Ասացիք հասարակած տոն։ Դա նրա տունն է եղել, նա մասնակից է եղել։ Երևի թե մասնակից։ Ինչ գիտեք, ուրեմն դուք էլ եք նախորդ կյանքում ընդ։ Այսինքն նախորդ կյանքում մեր հյուրը ըստ ձեզ ունեցել է ոչ այնքան կոռեկտ մասնագիտություն։ Կարող է նախքին կյանքում լավա, որ կենթանի չեմ եղել, գոնե մարդ եմ եղել։ Ցանկացած մարդ իր նախորդ կյանքի բնավորությունը եւ հատկանիշները, որակները կրում է այս կյանքում, չի կարող չկրել։ Եթե մարդը նախորդ կյանքում ամենավերջին սրիկանը եղած լինի, ինքը կարող է այս կյանքում շատ ուղղվել եւ դառնալ ամենալավ ու բարոյական մարդը։ Վերադառնանք հյուրի ներկային։ Իր աչքերը, հետաքրքիր աչքեր են, շատ գազանի նման սենց աչքեր։ Վագրի կամ լուսանի հայացք, հայացք։ Այո, լուսան ճիշտ ասում ինձ Էլենաս։ Շատ հետաքրքիր հայաց, բայց ոչ վագրի։ Գառնան ծնունդ է։ Ոչ ամռան։ Ամռան առաջին ամիս։ Հունիսի 10։ Գառնան ծնունդները ավելի շատ էմոցիոնալ մարդիկ են լինում։ Հնարավոր է եւ այդ հասարակած տունն էլ գառնան նման շփոթվի ինքը։ Չեմ կարծում, չեմ ընդունում։ Տեսա մի երեխա։ Մեկ։ Բայց տեսա նաև էլի երեխա, որոնք
սակայն չեն ծնվել։ Բացարձակ։ Ինքը անշուշտ էս կյանքում էլ բուրըն կյանքով է ապրում, հա։ Ձանձրացա, ճիշտ ասած։ Ստում ենք ունա առողջական խնդիրներ։ Ես շատ ուժեղ նևրոզ եմ տանում։ Առողջական խնդիր ուներ Լիլիթը, բայց փառք Աստծո հիմա բավականին լավ վիճակում է։ Տեսա մի դրվագ էլ այդ կյանքից, ոնց առաջին սիրո հուսահատություն։ Էս մի հարցում էլ սխալվեցի։ Հուսալեկություն, ցենց իրավիճակներում է եղել, դրանից հետո սկսվել է իր մոտ խառնի խուռն իրավիճակները։ Օ՜։ Բայց իրան շատ-շատ են հալածել, հարվածել, բայց դրանից ինքը ամրապնդվել ու ուժեղացել է ավելի։ Հիմա էլ շարունակում է նույն ձևով ապրել։ Եվ այսպես Կարեն, հետաքրքիր է, մասնակիցները մեկը մյուսին լսում են։ Չէ, ականջակալերով են, այսքան չեն լսում։ Երջանիկ մանկություն է ունեցել մեր հերոսուհին։ Այո, միանշանակ։ Շրջապատվացի լինելով։ Այո։ Արվեստի միջավայր եմ տեսնում, որը գալիս է պապենական, այսպես ասած, իրենց ընտանիքում այդ մթնոլորտն է։ Ճիշտ է տեսնում։ Պապիկս, պապայիս հայրը, նկարիչ, դերասան, տատիկս նույնպես փոքր ինչ-որ դերեր է խաղացել, իսկ ոպես ճիշտ է ասում։ Ընտանիքից եղբորն եմ տեսնում, որ իր հետ շատ հոգևոր կապ է ունեցել։ Ձգի շատ կապված են եղել իրար հետ, մեկը մյուսին լրացրել են, օգնել են։ Շատ։ Կարեն, իսկ ինչու եք խոսում անցյալ ժամանակով։ Եղբոր մասին։ Անցյալ ժամանակով բացատրեմ ինչու։ Այս նկարից շատ պատմություններ կան կախված։ Կարենի նկարներ չէ։ Դժբախտություն։ Ճիշտ է։ Այս էներգիան ես զգում եմ այս նկարից։ Դժբախտություն այն էլ ծանր, պատահական, անսպասելի, որ ցնցում է բոլորին։ Եղբորս դեպքը 2000 թվականին։ Պատական չի էս ամենը, դա ունի բացատրություն և կբացատրեմ, որն է դա, իրեն մեղավոր է զգում, բայց տրամաբանական կապ չկա, կասեմ, որ դուք մեղավոր չեք այդ ամենի հետ։ Այսքան Լիլիթը։ Մեղավոր զգում եմ, որ այդ ժամանակ ես դուրս եմ եկել փողոց և արդեն դեպքը եղել էր, բայց ես թողել անցել եմ, չեմ հասկացել, որ իմ եղբոր հետ է դեպքը եղել։ Լիլիթը չեմ կարծում մեղավոր են զգում, որտև այդ պատմության հետ Լիլիթը առազրակ չէր կարա կապ ունենար։ Մի րոպե։ Եվ ինքնասպանության փորձ է ուզեցի անել, ոչ թե փորձ, այլ մտադրություն։ Եղել։ Չեմ ուզում հավատամ, որ տենց բան է եղել Լիլիթը։ Ես էլ չեմ հավատամ։ Որտեվ ինքը մենակ չէր մայրիկներ հետ, ու ասենք մայրիկին միայնակ թողնել, չեմ կարծում Լիլիթը տենց քայլի գնար։ Բայց ոչ ոք չգիտի։ Ես առաջ անգամ եմ լսում։ Ես էլ եմ առաջին անգամ լսում։ Ինքը հոգևոր ծանր ապրումների մեջ է եղել։ Իր համար 180 աստիճան կյանքը շրջվել է։ Հետո գալիս է մի խաղաղ վիճակ, որ ինքը համակերպում է այդ ամենի հետ։ Նույնիսկ տեսնում եմ հղյության արհեստական ընդդատում, հաբոր, երկուսից ավել անգամ։ Չէ, այդ արդեն չկա։ Ինձ իմ կապ մի զորեղ, թիկնեղ, մի հզոր հուշկու էներգիա ունեցող մարդու հետ, որը կարճ է տևել։ Եթե կարճ է տևել, ոնց իմանանք։ Երկար չի տևել, նաև այդ մարդը հիմա չկա։ Ճիշտ։ Ֆիզիկապես գոյություն չունի։ Կա իսկապես այդպիսի բան։ Նա նույնպես չկա, ինքը հզոր է։ Մի հատ փոքրիկ երեխա եմ տեսնում, շատ սիրուն, հրեշտակի պես, Կարենս, ոսկեգույն մազերով, Կարենս, մոտ 6-7 տարեկան, 5 տարեկան, 5 ու կես, տղա, ասեմ ինչ տղա, ես այս նկարի հետ կապված նշեցի, որ պատահական չէր, դա Աստծո նախախնամությունն էր, ասեմ պատճառը, հիմա տվյալ մարդու հոգին այդ երեխայի մեջ է։ Այսքան Կարենը նորից ծնվել է։ Ինչ չեմ հավատում դա։ Ինքն վերամարմնավորվել է։ Այդ կորուստը, որ ինքը ժամանակին ապրել է, հիմա վերադարձել է պատուցման պահն է։ Բայց արդեն որպես իր պտուղի, իր միջոցով է եկել, իր մարմնի միջոցով է եկել։ Ու ինքը այդ տարապանքները, այդ ամեն ինչը կսպոպի
իր այդ էակի, այդ հրեշտակի, որին ինքը ոչ մի բան չի խնայում, շատ է սիրում, շատ է կապված։ Ասում են այո, տաղանդով շատ, որպես երաշտական մեկը շատ։ Համաձայն չես էլ։ Որպես զգուշացում, չվախենա այդ երեխային կորցնելուց, հենց այդ միտքը ունենա, վատ բաներ կլինի։ Ինքը պետք է հանձնի Աստծո ձեռքերին, այդ երեխան Աստծո կողմից է պաշտպանվում։ Յուրաքանչյուր մարդը Աստծո կողմից պաշտպանվում։ Իրանց պապական տանը, այս նկարը կա, նույնը չէ, բայց այս նկարը կարող է նույնն էլ լինի, այս նկարը կա, որը պետք է հանձնել հողին։ Նկարը։ Նկարը, այն գերեզմանին, որտեղ ինքը թաղված է։ Եղբորս նկարը ճիշտ է ասում։ Հենց գերեզմա Շիրմաքարի նկարը նույն նկարից է։ Ես ճիշտ ասած չգիտեմ, կա նման բան նկար թե ոչ։ Նկարի պահով չգիտեմ, բայց ինչ որ ասված կար։ Հա։ Որովհետև այդ նկարը կբերի դժբախտություն, որովհետև այդ նկարը եղել է այդ նույն գերեզմանում ու հետ է եկել տուն։ Էլ սրտես գիտես ինչ արագ աշխատում։ Ես խորհուրդ եմ տալիս բոլոր հայ ժողովրդին վերջ տալ այդ սովորությանը, երբ որ գերեզմանից նկար հետ չբերել, դա իր հետ բերում է այդ մարդու ապրումները, ճակատագիրը, որը կազդի ընտանիքի մյուս անդամների վրա։ Էլ լավ ես։ Մեզ տղայով ես չգիտեմ ինչ ա կատարվում ինձ հետ, չեմ է կարող բացատրել։ Այսքանը։ Շնորհակալություն Կարեն, ես ցնցված եմ։ Կուզեր սենց ունակություններ ունենայիր։ Բացարձակ իմ ունեցած ունակությունները ինձ լրիվ բավարար են։ Երգել, պարել, ուրախանալ։ Գաբրիել։ Ես ձմերքի կարող եմ մի բան ասեմ, մեր գաղտնի սենյակի հյուրը ունի ինչ-որ որոշակի առողջական պրոբլեմներ, ու ինձ թվում է, որ այդ առողջական պրոբլեմները ինչ-որ շնչառության հետ պիտի կապված լինեն։ Ասունի Լիլիթ, այդպես բաներ ես չեմ նկատել։ Այո, ես շնչառության հիմա խնդիր ունեմ։ Նևրոզից ինձ մոտ փակվում են եւ բնականաբար։ Զմելուկի կիսելու ժամանակ նման խնդիրներ ինչ-որ ցեցին իմ մոտ։ Ստիմա բրինքի բոլոր խնդիրներ շնչառության հետ պիտի ունենամ։ Շատ խուճուճ պատմության մեջից ինչ-որ ելք եմ անցալի եւ առայժմս այդ ելքը չի գտել։ Վշտից ելնելով եղել է, բայց ինչ որ ինքը հատուկ այդպիսի պատմություն ոչ։ Այդ խուճուճ պատմությունը կամ ինչ որ խուճուճ ճանապարհները, որի մեջով ինքը անցնում է, այդքան շուտ իր համար չեն ավարտվի։ Ոչ թե խուճուճ պատմությունը, այլ շատ դժբախտություններ, որոնցից Լիլիթը փորձում է ամեն դեպքում դուրս գա։ Այս քարտը ցուցադրի պուտշեստեմ։ Շատ անգամ ինչ-որ սահմանները անցնում, ինչ-որ տարբեր ձևի ինչ-որ տրանսպորտներ ապահովում, ոչ այնքան շատ է մնում երկրի մեջ։ Դե բնականաբար համերգների է գնում ու բավականին հաճախ։ Այդ կապած է մի բանի հետ։ Այ, ես նկարի։ Ինչպես ես հասկացա Ձմերուկի ճեղքվածից, ինձ թվում է, որ սա մեր հյուրի երեխան է։ Անընդհատ ուղևորությունը, ճիշտ եք ասում, հենց դրա հետ էլ կապված է։ Ես չեմ տեսնում, որ ստեղ կա ընտանիք, երեխան կա, մայրը կա, հայրիկը հայտնի չի որտեղ է։ Ամուսին չունեմ, ունեմ մայր, ունեմ երեխա։ Երեխան ինչ-որ առողջական պրոբլեմներ ունի։ Ունի։ Երեխայի առողջական պրոբլեմները կապված է զուտ մայրիկի պատճառով։ Մայրիկի։ Այդ արդեն սխալվում եք, որովհետև գենետիկական ստուգումը գուցե հայրիկի։ Այո։ Ինչի՞ ես կասեի մայրիկի։ Սխալվում եք։ Տրասպլատա։ За что там? Это какие-то ոչ մի մասնակից ապագայի մասին ոչինչ չի ասում։ Իրա տղամարդը դեռ արջևում է։ Ավելի լավ բանը, որ լսեցի ես այսօր։ Դեռ կլինի այդ մարդը։ Հո։ 2017 թվին։ Հո։ Մարտ ամսին։ Վաո։ Ամսի 15-ին։ Յա։ Մարտի 19-ին, հիշել։ Ես ուզում եմ մի տեղ նշել։ 2017 թվին։ Մարտ 15-ին։
Դես օրինակ ապագա ասվեց, որը անկախ քեզանից քեզ ոգևորում է, ուրախանում ես։ Ստում է, որ նա եվս մի երեխալ պիտի ունենամ, այբ երբ կամ ոնց այդ մեկ արդեն չեմ կարող ասեմ, դա արդեն աստծու բաժինն է։ Աստված երբ կամենա, ես եվս մեկ երեխա հաստատ կուզենամ ունենալ։ Այսքան եմ։ Հավատում եմ ես մարդում։ Շնորհակալություն հրաշալի սփոփիչ ինֆորմացիայի համար։ Սփոփիչ Եվանի։ Ինձ հետաքրքիր է, մասնակիցների դաշտերը մեկը մյուսին չի խանգարում։ Մեր հերոսուհու բանալիները ինձ շատ վատ դրամատրություն եւ զգացողություն հաղորդեցին։ Միշտ ունեցած ընտանիքի պահով հնարավոր է։ Շրջանակս անթատ նայեք, հիսա սկսեց նորից ինքը ձախպտտվել։ Ինչ որ սև էներգետիկա կա նրա մեջ։ Բայց չկա Լիլիթի մեջ սև էներգետիկա։ Կամ ինքը այդ սև էներգետիկայով է պատված։ Անթակարգ, ինչքան դրամատրություն չունենաս, նա այդ շփումից լավ էներգիա է ստանում։ Իհարկե։ Շատ փոքր տարիքը նրա երկկողմանի հոգատարություն չի ունեցել ծնողների կողմից։ 9 տարեկան եմ եղել, հայրս մահացել է։ Այսինքն մեկին ինքը կորցրել է շատ վաղ հասակում։ Մի տարօրինակ օրինաչափություն եմ ես նրա մոտ նկատել, ով իրեն հովանավորում է, չգիտեմ էլ արդեն ինչպես արտահայտվեմ, անպայման պետք է հայտնվի արյան մեջ։ Շատ երիտասարդ տարիքում նրան շատ հարազատ միասնավորություն, ընդ որում իրեն շատ է աջակցել, որպեսզի նա ճանապարհը կարողանա անցնի։ Այդ երիտասարդը մահացել է ողբերգական մահով։ Եղբայրս։ Երկրորդ ողբերգական մահը դա ավելի սարսափելի է, որտեղ ավելի անդուր բաներ եմ տեսել, ուղղակի չեմ համարձակվում բարձրաձայնել, դա արդեն ոչ արյունակից, ոչ արյունակից մեկ այլ տղամարդ, որը նույնպես նրան շատ հարցերում աջակցել է, չգիտես ինչու սրանել եմ սպանել, և ոչ միայն իրեն։ Այս մի տղամարդը, որը համարվում է նրա երեխայի հայրը, ուղղակի նրա բախտը բերել է, որ նա նրան չի ցանկացել հովանավոր, ինչպես այն երկուսը, թե չէ նա էլ երևի կհայտնվեր վատ իրավիճակի մեջ։ Երեխայի հայրը չէ, որ որոշել է, որ ինձ հետ պիտի չլինի, այլ հենց ես եմ որոշել, հնարավոր է եւ հենց ես եմ իրեն փրկել։ Նրա մեջ կա երկու հոգի եւ իր այդ համառության ու այդ երկու եսերի պատճառով ինքը միշտ հայտնվում է սկանդալների կենտրոնում։ Ես ընդհանրապես սկանդալներից շատ հեռու եմ։ Շատ սկանդալային անձնավորություն եմ։ Լիլիթը երբեք սկանդալում չի հայտնվում։ Ընդհակառակը ամենահամեշտ մարդկանցից մեկն է։ Միշտ խաղաղությունը։ Ես նրան ուղակի խորհուրդ կտամ, որ նա իր էներգետիկան մաքրի։ Այսինքն վատ էներգետիկա նախ չկա, իսկ եթե երկրորդը կա մաքրվել, ինչ է նշանակում, ոնց մաքրվել։ Թող աշխատի ինքն իր հարցերը լուծի։ Վրան շատ վատ էներգետիկա կա, նա պետք է գնա ու մաքրվի։ Իսկ ես ուզում եմ հասկանամ էներգետիկան ինչի հետ է կապված։ Այդքան բան։ Շնորհակալություն Անի, երկրորդ փուլն ավարտված է։ Ես գնում եմ գաղտնի սենյակ ամփոփելու երկրորդ փուլի տվյալները։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին Լիլիթ Կարապետյանի կյանքը, նրանց հաջողվեց սողոսկել հյուրի անցյալը։ Մեր կանայք, տղամարդիկ, ոնց ասեմ դա, սեքսային ինչ-որ երևի հասարակած տուն։ Ապրել ներկայով։ Այս կերպարը այն կերպարն է, ու մենք կարող ենք ասել հրեշտակի դեմքով սատանայական խաղեր։ Եվ տեղափոխվել ապագա։ Իր տղամարդը դեռ արջևում է։ 2017 թվին մարտ ամսի 15-ին առջևում ամենապատասխանատու եւ եզրափակիչ երրորդ փուլն է։ Փորձագետները պետք է 10 լուսանկարից ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին բացահայտել ողջ հաղորդման ընթացքում։ Խոսքեր պարզապես չեմ կարողանում գտնել, բաներ կային, որոնք իսկապես այնքան ճիշտ էին,
որ ես չգիտեի այստեղ ինձ ոնց պահեցի, չեմ էլ ուզում հիշել, բաներ կային, որոնց հետ ես համամիտ չեմ, դե իրենցից բոլորն էլ գիտեն, որ տղամարդ չեմ, ինչքան էլ որ ասված ուժեղ եմ, բայց հինգն էլ գիտեն, որ տղամարդ չեմ, որովհետև իրենց ասած բոլոր փաստերը դրանք բոլոր իրականություն են։ Ամեն դեպքում սпасել է պետք հասկանալու համար, արդյոք բոլորն են գուշակել ձեզ։ Արդեն ես բաներ գիտեմ, որոնք որ չեն գուշակել, բայց վերջում կարծում եմ իրենք արդեն նկարներից իրենց զգուշակություններն էլ հիշելով կհասկանան, որ այն ինչը որ իրենք գուշակել են, հենց այսինչ մարդու հետ կապված էր, եւ արդեն կհիշեն, որ իմ մասին նման բան լսել են, իմ մասին այսպիսի մի բան, կհամընկնի ու կհասկանան, որ ես եմ։ Դա է նրանց մասնագիտությունը, սպասենք։ Այո։ Հարգելի հեռուստադիտող, մնացեք մեզ հետ պարզելու համար, արդյոք բոլորն են ցուցադրելու հենց Լիլիթի լուսանկարը։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան հեռուստաշոուն։ 3-րդ փուլը մեկնարկած է։ Դե ինչ, հարգելի փորձագետներ, ահա եւ կուլմինացիոն պահը, 3-րդ փուլը։ Այս փուլում ձեզնից պահանջվում է, որպեսզի դուք ընտրեք ձեր առջև դրված լուսանկարներից այն մարդու լուսանկարը, ում մասին փորձել եք տեղեկություններ տալ մեզ ողջ հաղորդման ընթացքում։ Եվ այսպես այդ ամենի համար ձեզ տրվում է ընդամենը 1 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Ավարտված է, դուք պատրաստ եք։ Ես էս ամեն ինչին կհավատեի, եթե մինչև նկարներին նայելը ասեին, որ ով է, որովհետև շատ ուժեղ էքստրասենսը հաստատ կասեր, գոնե անվան տառը։ Եվ սկսում ենք Կարենից։ Կարեն, ես ընտրել եմ Լիլիթ Կարապետյանին, ընդգծված սև մազերով, սև աչքերով, հարազատի կորուստ, դժբախտություն, որ ես նկարագրեցի, դրա համար ես կայացրի իմ ընտրությունը։ Շնորհակալություն, Կարեն։ Մարիամ, ես ինքնանկարում էի, որի տրամաբանությունից ելնելով ես ընտրում եմ Լիլիթ Կարապետյանին, քանի որ վխրուն մարմին, վարակ ես ձայն, բայց զգայուն մարմնի մեջ նաև անկոտրում կամք և շատ գաղտնիքներ։ Շնորհակալություն ընտրության համար, Գաբրիել։ Ես կանգնացնում եմ իմ ընտրանքը Լիլիթ Կարապետյան։ Վահան, վերջապես, ում եք փնտրում, գտել եք։ Նանա Կարապետյան։ Կա բացատրություն։ Ամենայն դեպս ինքը գեղեցիկ է, շատ ես չի սխալվել։ Անի, Լիլիթ Կարապետյան, միանշանակ, նա, ում ես զգացել եմ ու տեսել եմ, և շատ վատ էներգետիկա ունի, և ես մեկ անգամ ստուգեցի, նա պետք է մտածի դրա մասին։ Շնորհակալություն, Անի։ Դե ինչ, տեսնենք ձեզնից ով է ճիշտ։ Փորձագետները կատարեցին իրենց ընտրությունը, մնում է համոզվեն դրանում։ Այդ ամենի համար սիրով տաղավար եմ հրավիրում մեր այսօրվա գաղտնի հյուրին։ Լիլիթ, ողջույն։ Ինչպե՞ս ես։ Շատ ուժեղ ուզված եմ, կարևոր բաներ կան, որոնց մասին իմ կյանքում ինչքան խոսվում է, ես հաստատ հուզվում եմ, բայց երևի ինձ կներեն մեր մասնագետները, որ եղան պահեր, որոնց հետ ես համամիտ չէի, բաներ կան, որոնք ես այդքան էլ լավ չհասկացա, ես չհասկացա, որ դա ինձնից էր, թե իմ շուրջն է կատարվում, մի խոսքով։ Նկատի ունեք վատ էներգիան։ Վատ էներգիան ինձ անչափ հետաքրքիր է։ Վատ էներգիան դա ինչի արդյունք է լինում, որ սև ուժերի ազդեցության արդյունք է լինում, կամ ինչ-որ անեծքներ, խոսքը շատ մեծ ուժ ունի։ Հասկացա եւ համամիտ եմ, շնորհակալ եմ, դուք բոլորն էլ իսկապես
Չեմ ուզում առանձնացնել ինչ որ մեկին, որովհետև Զեզանից յուրաքանչյուրն էլ իր արտահայտվածի մեջ այնքան ճիշտ բաներ ասեցիք, որ ես անկեղծ գոյություն չունեմ հիմա։ Իմ ճնշումը երևի 200-ին արդեն այսպես ոտք է գծում, ինչից որ նույն շնչառության խնդրի հետ կապված ես տանում եմ նևրոզ, որը արտահայտվում է ավելի շատ իմ շնչառությամբ, որտիս Միացյալ Նահանգների քաղաքացի է, եւ ինքը ամեն տարի իսկապես ունի խնդիր, եւ ամեն տարի ես իրեն ուղարկում եմ, որպիսի հերթական հետազոտությունները կատարվեն։ Մի բան եւս չհասկացա, այդ փոքրիկ նկարը իմ դրամապանակի նկարն է։ Ես դա պիտի հանձնեմ հողին, թե այն նկարը, որը գնացել է գերեզմաններ եւ հետ է եկել տուն։ Մեր տանը չի այդ նկարը։ Բա որտեղ է? Տատիկիս տանն է։ Հա, ես ասի պապական տանը, այդ պետք է անպայման հողին հանձնեմ, որովհետեւ այդ իր հետ բացասական շատ մեծ բան է բերելու։ Իսկ փոքրիկ նկարը ինքը փոքրիկ նկարը պահեք ձեր մոտ, խնդիր չկա։ Բոլորին ես ուզում եմ ասել շնորհակալություն։ Լիլիթ, պիտի խոստովանեմ, որ այսքան անկեղծ ես ձեզ երբևէ չէի տեսել, եւ ուզում եմ, որպեսզի ձեր կյանքում ամեն ինչ լինի ժամանակին, ինչպես որ դուք երկում եք։ Այո, հարգելի հեռուստադիտող, ժամանակ ունեք դեռ մտածելու։ Արդյոք ամեն ինչ այս կյանքում այնպիսին է, ինչպիսին մենք ենք տեսնում եւ զգում։ Արդյոք ամեն ինչ գիտենք մեր մասին։ Ճանաչում ենք ինքներս մեզ։ 6-րդ զգայարանը գործի կդնենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Դուք հաստատ չեք իմանում, որ ես